Իմ սիրելի Տեր Աստված, իմ պաշտելի զորավոր Հայր, սիրող ու խոնարհ սրտով գալիս եմ քո առաջ Հիսուս Քրիստոսի անունով։ Խնդրում եմ քեզ, հզոր, զորավոր, աղաչում եմ քեզ, ողորմած, գթած։ Նայիր իմ ժողովրդին եւ ողորմիր իմ ժողովրդին։ Լսիր քեզ կանչող, աղաչողներիս ձայնը, Տեր իմ։ Խնդրում ենք քեզ, Տեր Աստված, բարի Աստված, հոգատար Հայր, ողորմիր մեր ժողովրդին, մեր հայրենիքը, մեր երկիրը, ողորմիր մեզ, Տեր իմ։ Առանց քեզ մենք ոչինչ չենք կարող, քո կարիքը ունենք, Տեր իմ։ Թող իմ ժողովուրդը գա դեպի քեզ, դառնա դեպի քեզ, լսի քո ձայնը, փնտրի քո երեսը եւ տեսնի, որ միակ ճշմարտությունը եւ փրկությունը դու ես, դու ես մեր փրկությունը, Տեր իմ։ Խնդրում եմ, Տեր Աստված, ազատիր մեզ չարից, չարի կապանքներից, չարի ծուղակներից, ազատիր մեզ հոգեվոր ու ֆիզիկական թշնամուց, Տեր Աստված, խնդրում եմ քեզ։ Դու ես հավատարիմը, դու մեր Տերն ես, մեր Աստվածն ես, մեր թագավորն ես, դու ողորմած ես, Տեր Աստված, հասիր մեզ օգնության եւ ազատիր մեզ, Տեր։ Օգնիր մեզ, Տեր, օրհնիր մեզ, Տեր։ Թող քո սուրբ ու զորավոր փրկող ձեռքը լինի Հայաստանիս վրա, ժողովրդիս վրա, զինվորիս վրա։ Փառք քեզ, իմ փառավոր, հզոր Աստված, բարի եւ հոգատար Աստված։ Փառք քեզ, իմ Հայր Աստված, Տեր Հիսուս Քրիստոս, Սուրբ Հոգի Աստված, փառք քեզ, շնորհակալ եմ։ Ամեն։